Ես եւ ուրիշ սալյակով մարդիկ էլի անելիք կունենանք այս դահլիճում, եւ չնայած քաղաքապետարանի աշխատակիցները բարեհամբույր ձևով միշտ օգնում են բարձրացնել մեն 4-րդ հարկից 5-րդ աստիճաններով, բայց կարծում եմ 21-րդ դարում կարելի է գտնել ավելի գեղեցիկ տեխնիկական լուծում։ Հիմա բուն այդ հաղորդման մասին, ես մնում եմ իմ կոմպետենտության շրջանակներում, իսկ իմ կոմպետենտությունը այս դեպքում դա հաշմանդամություն ունեցող անձանց եւ այդ թվում ցայլակ օգտագործող անձանց համար տրանսպորտի մաչելիությունն է, ֆիզիկական մաչելիությունը, եւ այստեղ ինձ մոտ երկու հարց առաջացավ խորհրդատուին։ Առաջինը, երբ որ տեսա այդ ավտոբուսների լուսանկարը, երեք ավտոբուս էր այնտեղ նկարված, համակցված մեծ ու միջին չափսերի կարծեմ, իմ պահանջում եմ, որ ընդամենը լուսանկարը, դա չի նշանակում, որ հենց այդպիսի ավտոբուսներ են առաջարկում, բայց նկատեցի, որ ներքևի այդ փոքր ավտոբուսը միանշանակ հարմարեցված չի կարող լինել սալյակ օգտագործող ուղևորների համար, կարծում եմ նոր մոդելի գործարկման համար անընդունելի է, եւ ուզում եմ դրա պարզաբանումը, եւ նաեւ քանի որ ցանց է առաջարկվում եւ ցանցի մեջ ներառվում է մետրոն եւս, որը ցավոք սրտի, չգիտեմ երբ կլինի հարմարեցված կամ մաչելի աշխատող, ու սալյակ օգտագործող ուղևորների համար, ուզում եմ հասկանամ, ինչ որ այլ ընտրանքային լուծումներ նախատեսվում են այդտեղ փոխի համար, որտեղ մետրոն ինչ որ կարևոր դեր է կատարում։ Շնորհակալություն։ Terms of buses. It's covered in our report. It is quite clear that the expectation would be that all buses would be fully accessible. Certainly, in the UK and increasingly across Europe, all new vehicles purchased for use on public service have to be fully accessible. In terms of the second part of the question, the capital investment that will be required to make the metro fully accessible would be very very high, and was not within the scope of the work we did. However, every journey that completed by metro can also be completed on a bus route within the new network. Clearly, in many cases, not as fast or as efficiently, but it's still possible. Եթե դուք դա կավելեմ ձեր հարցը, ես կարծում եմ մեր խորհրդատուն ձեր հարցը մի փոքր այլ ուղղությամբ էր, քան պատասխանեց մեր խորհրդատուն, ավտոբուսների միջոցով հնարավորություն կլինի ցանկացած անձ մի կետից մի կետը հասնել առանց մետրոյի օգտագործման, բայց ձեր բարձրացած հարցի դեպքում, եթե պետք է կամ ցանկություն կա քաղաքացու մոտ, որ պարտադիր մետրոյից օգտվի, այդ դեպքում այս պայմանության դեռ տեխնիկական լուծումներ չկան, բայց շարժման հասանելիությունը յուրաքանչյուր քաղաքացու
հնարավորություն կտրվի ավտոբուսների միջոցով իրականացնելու։